Սիրելիներ, սրտան շնորհավորում եմ Սուրբ Ծննդյան և նոր տարվա կապակցությամբ։ Թող Տեր Առատությամբ օրհնի ձեզ այս գալիք տարվա մեջ, թող Սուրբ Ծնունդը լինի սկիզբ այն ամեն երկնային օրհնությունների, որ գալու են, և ամեն ապագան և հույսը, որ Աստված պատրաստել է ձեզ համար։ Եվ եկեք հավատալ, որ Հիսուս Քրիստոսի ծնունդը դա մեզ համար նոր սկիզբ է, և երբեք չասենք, որ այս գալիք տարին ևս մի տարի անցավ, որ մենք կյանքից էլ մի տարի էլ կորցրեցինք, այլ մենք էլ ավելի շահեցինք, և այս գալիք տարին ավելի լավ է լինելու, քան անցած։ Թող Աստված օրհնի ձեզ, թող Աստծո փառքը երևա ձեր կյանքի մեջ, թող Աստծո ուրախությունը լցնի ձեր կյանքը, ձեր ընտանիքները, ձեր ճանապարհների մեջ, ամեն ժամանակ Աստված ձեզ հետ լինի, և ամեն բանում թող Աստված փառավորի։ Շնորհավորում եմ Սուրբ Ծնունդը և նոր տարին գալիք։